Շուրջ 5 ամիս տևած փորձագիտական աշխատանքներն ավարտել են ապագա հայկականի համաժողովի հանձնախմբերը։ 15 նպատակ են առանձնացրել։ Առաջնահերթ են համարում Հայաստանը Սփյուռք միասնականության և Հայաստանում բնակչության աճի խթանումը։ Լիբանանում ծնված Միացյալ Նահանգներում ապրած Սևան Կաբակյանը 17 տարի առաջ տեղափոխվել է Հայաստան մշտական բնակության։ Պնդում է, պետք է հենց հիմա անցնել գործի, որ փորձագետների առաջ քաշած ծրագրերը մինչև տարեվերջ առաջին արդյունքը տան։ Կորժնականորեն դուրս ապրողը Հայաստանին գաբել ֆիզիկապես։ Չեմ ասում միայն հայրենաթարչության իմաստով, այլ կորժնական իմաստով։ Բնական աճով հնարավոր չէ ապահովել Հայաստանում բնակչության թվի ավելացումը, վստահ են փորձագետները։ Դրա համար պետք է սոցիալ-տնտեսական բիզնես միջավայրը կատարելագործել այնպես, որ հայրենիքը կանչող վայր դառնա դրսում ապրող հայերի համար։ Պետք է իրականում նայենք ռեսուրսներ, որոնք Հայաստանից դուրս են, և դա ներգաղթի խնդիրն է։ Ինչպես կազմակերպել և սիրաշահել և դարձնել գրավչական Հայաստանը այն մարդկանց համար, հայերի, սփյուռքահայերի և ոչ միայն, որպեսզի մարդիկ ընտրեն այս երկիրը գալու և զարգացնելու և ապրելու։ Ապագա Հայաստանի հանձնաժողովի հանձնախմբերի մշակած ծրագրի վերջնական տարբերակը համահայկական հանձնաժողովի ընթացքում կներկայացվի մարտի 10-ից 12-ը։ Էդգար Ղուշչյան, Առաքել Օհանյան, Հայլուր։